որևէ բախում չլինի, որպեսզի ամեն ինչ լինի օրինականության շրջանակներում, Վարդան Ղուկասյանը ինքնակամ ներկայացավ։ Ես եղել եմ պատգամավոր, որ 2 օր շարունակ Հայաստանի տարբեր ժամանակավոր մեկուսարաններում գնացել եմ այն խեղճ ու կրակ գյումրեցիներին հատիկ-հատիկ տեսել եմ։ Զիբի աղբի մեքենայի վարորդ, հավաքարար, խնդիր, հոգեկան խնդիր ունեցող, որոնց տասնյակներով բռնել են լոկ մի բանի համար, որ ասեմ Վարդան Ղուկասյանը կազմակերպել է զանգվածային անկարգություններ։ Այդ բոլոր մարդիկ խեղճ ու կրակ, արդեն անեկդոտ էր դառել, այդ ագնետուշիտելի համար առավոտը պարեկները բռնել են, իրիկուն արդեն մեղադրանք առաջադրված բոլորին մեկուսացրել են։ Եվ այս առումով իրականում նայեք, պաշտպանները միջնորդում են տնային կալանք եւ այլ խափանման միջոցներ, հանրային մեղադրողն էլ հղում է տալիս, որ կարող է վկաների վրա ազդել։ Նախ, դատարանների կողմից տևական ժամանակ Հայաստանում այլևս քաղաքական